Ainda é, se fosse me ver de banho, chamou-se. Alina? Călini, ce șar n-a gângă să hosă acțiune? Cred că nu mi-a zvuci mi vad bani ce măsă. Amendev cum ești ce mă zumel durscal? Ahre, asta ți tu, asta nu mi-a zinci măsă mi-a zvuci. Noriți-am cred că nu mă avac, ies durs ce am galu. Lin? Hristos. Ինչ ու ավել, Լիլիթ? Ավել ես էլ չեմ կարում. Նա հանգիստ. Ինչ ու չես կարում, ինչ ավել, Լիլ? Լիլ հանգստացի խատրում. Չեմ կարող ավել. Ես անցած ուզում եմ մորանամ, բայց չի ստացվում. Մաման անթատ աչքիս առաջ է գալիս, այդ խոսքերը անթատ ականջիս են։ Լիլ, դու պետք է մոռանաս, այդ մեր կյանքից դուրս է արդ, մեր ձեռքերում չի, մենք ոչինչ չենք կարող փոխել, ուղղակի համակերպվի, խնդրում եմ։ Ես ուզում եմ, բայց… Մի մտածի դրա մասին, ուղղակի թող մեջից։ Արեն, ես ոչ մի վատ բան չեմ ասել, ես ուղակի ուզում է երեխայիդ զբոսնել, այդ կան բան։ Չէ, դու ուղակի ինձ չես վստահում ու մտածում ես, որ ես քո երեխային կվնասեմ։ Ես չեմ հասկանում քեզ հիմա, ուղակի չեմ հասկանում։ Դու այդպես էլ ոչինչ չհասկացար, ավակ, ու այդպես էլ չգնահատեցիր ու չհասկացար, թե ինչի եմ քո երեխային բերել մեր տուն։ Դե գիտես, էլ առաջվանը չի, դու ինձ հետ էլ չես խոսում, հարցեր չես տալիս, չես վստահում, օգնության կարիք չունես, դու ինքնուրույն ես ապրում, լրիվ փոխել ես ինքդ քո կյանքը։ Նորից վերադարձանք հին խոսակցությանը։ Հին? Հմ։ Այս խոսակցությունը հին չի, արդեն շատ նորը, որովհետև դու քո կյանքը լրիվ փոխել ես և մերն էլ հետն ես փոխել, ու մեր կյանքը ամեն օր նոր է։ Ալինա, հիշում ես, մենք դրա մասին արդեն խոսել ենք, հասկացել ենք իրար, մա ինչի ես նորից վերադառնում։ Է, դու ես հասկացել, իսկ ես մինչև հիմա կասկացում եմ, արդյոք ճիշտ էր ես ամեն ինչ անելը ու այդ երեխային մեր տուն բերելը, սիրուհուտ երեխային։ Եվա, մի մոռացի։ Ներողություն, ես սխալվեցի, սիրուհուտ չէ, ապագա կնոջդ, շատ ներողություն։ Եվան երբեք նման ցանկություն ու մտադրություն չի ունեցել, դա ես եմ… Իհարկե, իսկ ուրիշով պետք է որոշեր, իհարկե դու ես որոշել։ Ես դա դիտավորյալ չեմ արել, հասկանում ես, եթե ուզում եք զբոսնեք, գնացեք զբոսնեք, ես չեմ գա։ Դատարկ խոսքեր, ամուսինը սիրուհուց ունեցած երեխային բերումը կնոջն է տալիս և փորձում է համոզել, որ վստահում է։ Բայց դու Մարիային մորպես ես վերաբերում, ես տեսել եմ, թե դու ոնց ես սիրում երեխային, ես տեսել եմ, դու ոնց ես կերակրում նրան, ոնց ես խոսում նրա հետ, քնքրության վարվում, դու շատ բան ես փոխել Մարիայի համար կյանքում, տվյալ պահին, ես դա տեսնում եմ, ես շնորհակալ եմ։ Չէ, ավակ, այս ամեն ինչում մենակ ես եմ մեղավոր, ես եմ սխալ վարվել, ես եմ սխալ որոշում կայացրել, ես էսպես չեմ կարող, տար երեխայիդ։ Ինչ? Հա, տար երեխայիդ, ես չեմ կարող ես ամեն ինչի հետ հաշտվել,
Իմ մոտ չի ստացվում։ Ամեն ինչ նորմալ է, չէ՞։ Դե վերջի հանգստացի, արդյունք դնեց սրբի, հեսա որ որ այն անենք կգա, պտի պարապեք գիրես, չէ, հիշում ես։ Ոնց էի մորացել։ Լավ, ձեզ գնամ սենյակ։ Օգնեմ։ Ասա։ Շենքի մոտ է միջին։ Ի՞նչ է ասա։ Ո՞նց ես։ Ինձ ասացին, որ դու գիշերը հանգիստ ես եղել։ Ես քեզ կարոտում եմ։ Հիշում եմ, երբ դու փոքր էիր, տարիները թռնում են, գնում են, ոնց մեծացար։ Դու շատ զբաղված էիր, երբ ես փոքր էի։ Հա, ճիշտ ես, երևի ճիշտ ես։ Ժամանակ չունեիր, չէ, իմ համար։ Ես միշտ քեզ հետ եմ եղել։ Շատ կուզեի, որ ամեն ինչ ուրիշ կերպ լիներ, բայց ես այն կյանքը, ես ոչինչ անել չեմ կարող, չեմ կարող։ Դու խելացի աղջիկ ես, ես գիտեմ դա։ Ես ուզում եմ, որ քո մոտ ամեն ինչ նորմալ լինի, ամեն ինչ լավ լինի։ Ես ուզում եմ, որ դու դուրս գաս, բոլորի նման ման գաս, վայելես կյանքը։ Ես չեմ ուզում, որ դու ես վիճակի մեջ լինես, ես քեզ երկար չեմ կարող վայելես, փակ խցում ես չորս պատերի մեջ, մարդա։ Հասկացի, դու պետք է օգնես ինձ, դու պետք է օգնես ինձ, ես կարող եմ քեզ արտասահմանում կլինիկա տանել։ Մի քանի ամիս կպարկես, կբուժվես ու ամեն ինչ նորմալ կլինի, հետ կգանք։ Դու ինձ պիտի օգնես, մարդա։ Ինչի չես խոսում։ Մի բան ասա, խնդրում եմ։ Ես կլուբի սաստավին տեսար, պետք է բրիկ մեջ պանիս։ Ու ստեղ շատ լորջ մարդիկ են գալիս, ամենափոքր թեման էլ կարա լորջ թեմա դառնա։ Պետրոսը շուտ չուտա երևում։ Մեկ-մեկ, չի սիրում ինքը սենց տեղեր, ավելի հանգիստ տեղեր ա սիրում, մտածում ա իրան շատ չտենան էլի ստեղ։ Բայց ինձ ոնց պետի պահեմ, ջղայն, շուտ-շուտ գինամ գամ, հա, մարդ մուրդ ձեց եմ, ինչ պտի անեմ։ Դելի սկսար, սկզբի համար շուտ-շուտ արի, ինտող կեզ տենանում նիքի ճինաս ձիկ պահեմ։ Ապետ դե ինձ էլ ճիշտ հասկացրես, իմ համար առաջին անգամ ասեմ ստեղ, ոչ եկել գենացել եմ որպես հաճախորդ, ոչ էլ տիրություն եմ արել, շատ բան կա որ պտի իմանամ։ Իմանաս, հանգիստ էր, ես քեզ ցանկացած արդյունք կօգնեմ։ Պետրոսը եթե քեզ վստահ էլ, ուրեմն դու հաստատ գլուխ կհանես։ Չգիտեմ։ Դե էլ մի սկսի, լավ։ Ապեր ուղղակի Պետրոսը ինձ հարազատ մարդ է, ասացը չեմ ուզում մերժեմ, ուզում եմ, որ ամեն ինչ ճիշտ էլ։ Ճիշտ էլ անում ես, հանգիստ էր, գլուխ կհանես։ Հա ու մեկ էլ զանգի Պետրոսին։
սա ամենաճիշտ լուծումն է։ Ես որոշել եմ, դու կտանես քո երեխային, թող դայակը խնամի իրան, ես չեմ կարողել։ Ալինա, բայց… Քո դավաճանությունը ուղղակի աններելի է։ Չէ, ես ամեն ինչի վրայով եմ անցել, հասկանում ես, ուղղակի ծիծաղելի է, ես խնամում եմ մի երեխայի, որին տունն է քանդել, ավակ։ Ալինա, երեխան ոչ մի կապ չունի, դու շատ լավ գիտես։ Էլ չենք շարունակում, դու հենց հիմա այդ երեխային կտանես ես տնից, լսում ես ավակ, ես էլ չեմ կարող իրան տեսնել, ես նայում եմ իրան ու հիշում եմ իմ տառապանքները, իմ հիվանդությունը, որը քո պատճառով ա եղել, հենց հիմա տանում ես այդ երեխային իմ տնից, ոչ ուզում եմ քեզ տեսնեմ, ոչ այդ երեխային։ Լավ, ես կտանեմ Մարիային, կտանեմ, բայց դու մի բորբոքվի, քեզ չի կարելի, ես հիմա հասկանում եմ, բոլորիս համար լարված ժամանակը եղել, դու էլ նոր էիր վերադարձել Գերմանիայից, դեր բուժումը չէր ավարտվել, ես դա հասկանում եմ, ես դեմ էի, որ երեխան էստեղ լիներ, բայց դու այդպես ցանկացար, ես ուրախացա, մտածեցի, որ երեխան շրջապատված կլինի իր հարազատներով, հասկանում եմ, բայց ես քեզ վստահում եմ, Ալինա, քո հոգատարությունը իսկապես անակնկալ էր ինձ համար, ու ես հիմա ինձ վատ եմ զգում։ Խնդրում եմ էլ մի շարունակի։ Ես շնորհակալ եմ քեզ, ու հավատա, ես քեզ վստահում եմ, ես քեզ շատ եմ վստահում, ավելի եմ վստահում, քան ինձ, և ես շնորհակալ եմ ես դժվար պահին, թեկուզ կար ժամանակ հատվածում երեխայիս կողքին լինելու համար, շնորհակալ եմ։ Տեսնենք ոնց կհանցնես քննություններդ նարե։ Երբ որ ես էի պարապում, մաման անդհատ միրգ էր բերում իմ համար, կոնֆետ էր դնում, հիմա էլ ես նստած նարեի համար եմ անհանգստանում։ Գնանք տուն, մամ արդեն։ Արի մի քիչ էլ քայլենք։ Չէ, չէ, Մասինի, պիտի պարապեմ։ Ես քեզ հատուկ եմ տանից հանել, որ հանգստանաս։ Հա, բայց ես ու շատ դաս ունեմ։ Ոչինչ, կհասցնես։ Արի մի քիչ էլ քայլենք ու կգնանք, լավ։ Դե հազիվ մի օր դու ես ուզում, լավ։ Գերազանցիկս, քեզ պատկերացնի, թե ոնց եմ հպարտանում քեզանով։ Ես էլ քեզնով։ Չեմ էլ ուզում պատկերացնեմ, թե ինչ կլիներ, եթե դու չլինեիր։ Աղջիկս, ես չեմ ուզում, որ ստիպելով լինի ամեն ինչ, ես ուզում եմ, որ դու հասկանաս ու հասկանալով գնաս այդ քայլին։ Իսկ ես ոչ մի բան չեմ ուզում, ինձ դուրս գալ պետք չի, ես չեմ գալու ոչ մի տեղ։ Հա, բայց այդ հարցի լուծումը մենակ տեղ ա։ Ինչ հարցի լուծում, հա, ոչ մի հարց էլ չկա լուծելու, դու ուզում ես ինձ հեռու պահես, չէ՞ քեզնից, այդ քո ուզածը մենակ։ Ես ոչ մի տեղ էլ չեմ գալու։ Չէ, մարդա տենց չի։ Դու ուզում ես, որ ես կժվեմ, չէ։ Ես լավ գիտեմ այդ ինչ կլինիկայա, դու ուզում ես, որ ես ընդեղ կժվեմ, չէ։ Որ ընդեղ լույսի նման ապրեմ, հա, էդ ես ուզում, ես ընդեղ կմեռնեմ, հասկանում ես, ես ընդեղ կմեռնեմ, իսկ դու էդ ես ուզում։ Չէ, չէ, հանգստացի, չես ուզում։
չեն գնա։ Հանգստացի աղջիկը չեն գնա։ Չեն գնա։ Եթե ես չեմ ուզում, ուրեմն չենք գնալու այս անգամ, դու ինչ չես դիպելու, հասկացար։ Եթե ես չեմ ուզում, մենք չենք գնում ոչ մի տեղ։ Լավ, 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 հանգստացի։ Չեն գնա, հանգստացի։ Գիտես, անընդհատ ինչ-որ բան եմ մտածում։ Անընդհատ ուղեղումս մի բան եմ մտածում։ Դե որտեղ շատ ժամանակ կա մտածելու, անընդհատ մտածում եմ, բայց մի բանի մասին։ Մամայ։ Ես անընդհատ մամայի ձայնն եմ լսում, անընդհատ, անընդհատ ինքին ինչ-որ բան ասում, որ հանգիստ եմ լինում, որ կամ անհանգիստ եմ լինում, ինքը միշտ տականջիս ինչ-որ բան է խոսում, դե չգիտեմ մաման է թե չէ, բայց դու իմանաս մաման է, չէ։ Հա, մաման է հաստատ, ես լսում եմ իրան անընդհատ, ինքին հանգստացնում, ինձ լավ բաներ ասում, հիմա էլ եմ լսում։ Ինչի՞ չես պատմում մամայի մասին, հա՞։ Հա՞։ Ես մամա ունեցել եմ, չէ՞։ Ո՞վ մամա չի ունենում։ Ես էլ եմ ունեցել, ինչի՞ չես պատմում մամայի մասին։ Ես ես պատմում եմ, հիմա դրա ժամանակը չի։ Դու ինձ հիմա էլ չես պատմել։ Ես արդեն մեծ մարդ եմ, դու ինձ պիտի պատմես իր մասին։ Մենք պիտի խոսանք անպայման։ Ինչի՞ ես իրա գերեզմանոցին չեմ եղել, հա՞։ Ինչի՞ ես միջև իրա գերեզմանոցին չեմ եղել։ Լսի, հիմա ժամանակը չի դրա մասին խոսել։ Երբ է ժամանակը, նայ, ես հիմա հանգիստ նստած եմ, ես ագրեսիվ չեմ, նորմալ մարդ եմ, նայ, հիմա հետդ հանգիստ խոսում եմ, նայ, ուզում եմ մամայի մասին պատմես, հենց հիմա ուզում եմ իրա մասին իմանամ ամեն ինչ, պատմի, պատմի։ Մենք դրա մասին հետո կխոսանք։ Երբ։ Ես արդեն մեծ աղջիկ եմ, ինչ էլ ասես ես կընդունեմ, կհավատամ, կհասկանամ քեզ, մենակ թե դու պատմի, հա, պատմի, լսում եմ, ասեմ։ Հովա։ Ինձ նայի։ Ասա։ Ուզում եմ մի բան հիշես, միշտ։ Ինչ։ Ուզում եմ, որ հիշես դու ու Աբելը։ Մամ, լավ էլի։ Էլի Աբելի մոտից եկանք ու տխուր։ Այս աշխարհում ես մենակ քեզ ու Աբելին ունեմ։ Մամ, խնդրում եմ, մի լացի։ Ես աշխարհի չափ սիրում եմ քեզ։ Մամ, ես էլ քեզ, բայց խնդրում եմ, մի լացի։ Մի րոպե անգամ չեմ ուզում պատկերացնեմ, թե ինչ կլիներ, եթե դու չլինեիր։ Մամ, ո՞նց ես կարող էի չլինել։ Մամ, ուզում եմ իմանաս, որ քո ծնունդը իմ համար մեծ նվեր է, անկախ ամեն ինչից։ Հա, որովհետև ես շատ լավն եմ, չէ։ Չէ, հրաշք ես։ Ու ես չէի կարա չլինեի, որովհետև ես պետքա լինեի, թե չէ դու ստեղ մենակ կստեր։ Խնդրում եմ, էլ չլացես, լավ, դե վերջ։ Բայց խոստացի, որ միշտ կհիշես։ Կհիշեմ։ Կհիշես, որ ես երբեք չեմ զղջացել, որ դու կաս։ Մամ, չեմ հասկանում, ինչ ես սենց բաներ ասում։ Հարցեր մի տուր, մենակ խոստացի, որ միշտ կհիշես։ Կհիշեմ, մամ, կհիշեմ։ Եթե իմանաս ինչքան հպարտ է քեզնով, մամ, եթե իմանաս, ու հիմա ամեն անգամ քեզ հիշելուց ինչ-որ բան խանգարելու է ինձ,
Դու երբեք չես զղջացել, որ ես կամ։ Ես այն ժամանակ չէի կարողանում հասկանալ, ինչի ես նման բաներ խոսում։ Բայց հիմա արդեն ամեն ինչ ուրիշ կերպ եմ հասկանում։ Ուզում եմ ամեն ինչ իմանամ։ Ուզում եմ իմանամ մաման ինչ երաժշտություններ լսում, մաման ինչ բնավորություն ուներ, մաման ինչ էր սիրում, մաման ինչի արտասահմանում թաղված, հմ? Ես այդ ամեն ինչը արդեն պատմել եմ քեզ, ու ես չեմ ուզում այդ վերիշին։ Դու ինձ ոչ մի բան էլ չես պատմել, հիմա պիտի պատմես։ Ես պիտի ամեն ինչ իմանամ։ Ես բան չունեմ ասելու։ Ես քեզ չեմ հավատում։ Ես քեզ չեմ հավատում։ Դու ուզում ես, որ ես մենակ քեզ լսեմ, չէ՞, որ մենակ քեզ ունենամ այս կյանքում։ Ահա դու այդ ես ուզում։ Դու ինձ դից այդ ես ուզում։ Չէ, Մարտա, չէ, չէ։ Ուզում եմ ամեն ինչ պատմես մամայի մասին։ Մաման մահացել է։ Դու ես ինձ դից ասել, չէ՞։ Հա։ Դու ես ինձ ասել, ես այդ ժամանակ փոքր էի, դե դու էլ իմ ժամանակը չունեիր։ Ես նկար ունեի, անդադ այդ նկարին էի նայում։ Մամայի հետ խոսում էի, երգում էի մամային, ինքը ինձ լավ բաներ էր ասում։ Բայց դու իրան սիրել ես, դու իրան ճանաչել ես, ու դու պիտի ինձ պատմես իրա մասին։ Ուզում եմ վստահես ինձ, մա։ Ուզում եմ ինձ ամեն ինչ պատմես, կիսվես հետս, մամայի մասին ամեն ինչ ինձ ասես։ Պատմի էլ իպա պշատը մոնդրում։ Դու մորը տեսնում։ Աչքերը ժամտը։ Հետո։ Մայրդ։ Չէ, կարող չէ։ Ստա չես կարող։ Չէ։ Պատմի, պապա, պատմի, սպասում եմ, պատմի։ Հիմա չեմ կարող, ես ամեն ինչ քեզ հետո կպատմեմ, չեմ կարող, մա գլուխս խառը չէ։ Պատմես հիմա, դու պիտի ինձ ամեն ինչ պատմես, ես պիտի պապա, պիտի պատմես։ Չեմ կարող, հետո կասեմ քեզ։ Հետո դու էլի ինչ ժամանակը չունես։ Դե մենք գնանք, ժամանակն է արդեն։ Ամեն ինչ նորմալ է, ավակ։ Կարծում եմ երեխան արդեն լավ է, իր վիտամինները ստացել է, իսկ մնացածը ձեր դայակը ավելի լավ գիտի, թե ինչ կարելի անել։ Հա։ Եթե ուզում ես, ավակ, սպասի։ Կներես։ Կներես, բալես, ես չեմ կարող քեզ լավ մայր լինել։ Չէ, ես չեմ կարող, ավակ։ Thank you.
Ալինա, խնդրում եմ։ Չէ, խնդրում եմ։ Մի տար։ Ես պետք եմ Մարիային, ինքն էլ ինձ է պետք։ Դու մի լս ինձ, թող մնա, ոչ մի դայակ, ես թույլ չեմ տա, Մարիան մենակ իմ հետ պետք է մնա, վերջ, ես քեզ չեմ տա, Մարիային։ Ամեն անգամ ես կորցրի պատասխանները չունեմ, Մարտա։ Դա Որև Պետրոս։ Լավ ես։ Լավ, դու։ Ես էլ զանգեց մի ասեմ, որ նայել եմ կլուբը։ Հա, սրտովը տա։ Տեսնեմ Մեդոն ամեն ինչ ցույց տվեց, վարձապես ոնց պիտի լինի, գլուխ կանենք։ Լավ կլինի, ուրիշ տարբերակ չկա ավել։ Գիտեմ, գիտեմ։ Էլի բան կասելու։ Նա մի խնդրանք ունեմ, Պետրոս։ Ասա լսում եմ։ Բայց անձնական թեմա է։ Ինչ որ պետք ասա։ Ես չեմ կարող քեզ տալ ուրիշին։ Ես արդեն սիրում եմ քեզ։ Արդեն գիտեմ ինչ ես սիրում, երբ ես քնում, երբ ես արթնանում։ Ամեն ինչ գիտեմ քո մասին։ Դու իմ աղջիկն ես։ Ովա։ Ես եմ։ Ես ինչ երդյակություն, արդեն հարցնում ես ովա։ Նախորդ անգամների պես միամիտ չես բացում։ Սովորել եմ։ Դա Սեյրան։ Հա, արի։ Պարապում էիր ու ես էլի քեզ խանգարեցի։ Չէ, չես խանգարել։ Բայց երևում է, որ ակտիվ պարապում ես։ Մաման քնած է, երեխան էլ դրսում էր, որոշեցի ժամանակ չկորցնեմ։ Լիլիթն ասեց, որ ստացվում է մոտդ։ Վստահ եմ, որ մինչև քննությունները հաստատ կհասցնես։ Հա, այնքան եմ ուրախանում, որ Լիլիթն օգնում է։ Լիլիթից լավ դասախոս դուրս կգար։ Նորա եկա, որ քեզ մի բան ասեմ։ Ես չեմ մոռացել եմ, ինչ խոստացել եմ։ Ու հա, պայմանավորվել եմ պապայի տեսնելու պահ, ու մենք էսօր կգնանք տեսակցության։ Շնորհակալ եմ շատ, Աբել, որ դու չլիներ, չգիտեմ ինչ էինք անելու։ Շնորհակալություն կարիք չկա։ Մենք միասին կգնանք, դու ներս կմտնես ու ես քեզ դրսում կսպասեմ, հետ չեմ գա։ Շատ կարճ ժամանակով կմտնես, պապայիդ կտեսնես ու դուրս կգաս։ Հա, ոնց ասես, ուղղակի չգիտեմ ինչ ասեմ, այնքան շնորհակալ եմ քեզանից։ Շնորհակալ լինելու կարիք չկա։
Ինչ ուզում ա լինի հերը, դա, բայց մեկ ա պիտի չմոռանաս, չմոռանաս անցյալը։ Լավ, շուտ եկա, որ քեզ տեղյակ պահեմ, պատրաստվես, ժամանակ չկորցնենք, բայց երեխուն հանկարծվան չասես, Իրան հաստատ հետներս չենք տանում, հետ միջավայրը Իրան հաստատ պետք չի։ Աբեր, շատ շնորհակալ եմ, ինքան բանես դու անում, չգիտեմ ոնց շնորհակալություն հայտնեմ։ Նարե, շնորհակալություն հայտնելու կարիք չկա, ես քեզ կօգնեմ բոլոր հարցերում։ Դե լավ, ես գնամ, դու շարունակի պարապել, քեզ չխանգարա։ Բայց նոր եկար։ Էլի կգա։ Մաման ոնց ա։ Նույն է, անդատար տեղ են սերեսքոն, որ ծավազրկ են, չի է։ Լավ չի, նարեն շատ բարի ա, բայց մի ամիտ ա։ Դու լես ասկացել։ Հա, համել անդատ քո մասին էր խոսում, ասում էր, որ շնորհակալ ա քեզ։ Հա, դես են միակ մարդ եմ երևի, որ հիմա Իրան օգնում։ Չէ, այդ չի մենակ հարցը, համար մենակ շնորհակալություն չի, որ տեսա իրա խոսքերում։ Սիրահարված ա քեզ։ Ինչ ես խոսում, Լիլիթ։ Լուրջ եմ ասում, ես էլ զգացի այսօր։ Նարեն դեռ երեխա է, ինչ պիտի հասկանա սերն ինչա։ Հա, ինչ, հնարավոր չի։ Շատ սխալի ենթադրություններ ես անում, Լիլիթ։ Արի ես քո ենթադրություններով քեզ թողնեմ, միշտ եմ միատ ծխեմ գա, սաղ գաթաներ ես չուտես։ Ոնց ասես։ Լավ, դեղերը խմել ա, քնել ա։ Հաստատ ամեն ինչ նորմալ ա։ Հա, ոնց գիտես, պարապում էի քո գնալուց հետո, հիմա էլ ուզում եմ գործ անեմ։ Լավ, ուղղակի ուզում էի։ Ինչ։ Ուղղակի ուզում էի համոզվել, որ լավ ասել ես տան։ Աբել, դու իմ գալուց հետո եղել ես մեր տանը։ Հա, ճիշտ ես, գլուխս ուղղակի շատ խառն էր։ Գինայս
Ես խի քնել ճես։ Բայց ո՞նք քնեմ։ Ես ունեմ հոգնած գինա, հանգստանամ, բայց զուել երկար մի նստի, լավ։ Գալուցս դուրսը մարդ չկար կանգնած։ Հարցես։ Բարձը։ Գիտես ես ինչ եմ ուզում հասկանա։ Ով է քեզ իրավունք տվել, որ դու ուրիշների փոխարեն որոշում կայացնես։ Ինչ ես ուզում։ Ես ուզում եմ, որ դու բացատրես, ով է քեզ իրավունք տվել, որ ուրիշների փոխարեն դու որոշում կայացնես։ Արի դուրս գանք, դուրսը խոսանք։ Չէ, ես ուզում եմ, որ գուրիկիտ ներկայությամբ դու ինձ բացատրես, ով է քեզ իրավունք տվել, որ դու մեր փոխարեն որոշես, մենք իրար սիրում ենք, թե չէ։ Արի հեքիաթների թարգը տանք նույն։ Ես քեզ այս վիճակում առաջին անգամ չի, որ տեսնում եմ։ Դրա համար արի դուրս գանք, դուրսը հանգիստ խոսանք։ Լավ։ Ասա թո իմանա ու հասկանա։ Ինքը ասելու ու հասկանալու բան չունի նա։ Չէ ունի։ Ասա, որ ինձ սիրում ես։